Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Պետական ծառայությունը չպետք է ընկալվի որպես բիզնես գործունեություն, այսօր հայտարարել է վարչապետը հանդիպելով համայնքների ղեկավարների հետ։ Նիկոլ Փաշինյանը շեշտել է, գյուղապետարանն ու քաղաքապետարանները պետք է դադարեն լինել անշարժ գույքերի վերաբաշխման գրասենյակներ կամ բարեկամներին պետական աշխատանքի տեղավորելու վայրեր։ Ամեն ինչ չի սկսվելու նորից եւ որևէ բան չի վերադառնալու հնին, հայտարարել է Փաշինյանը, զգուշացնելով, ովքեր չեն օգտվի տրված հնարավորությունից եւ չեն փոխվի, այդ մարդկանցով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները։ Պետական ծառայությունը ոչ միայն կառավարության անդամների, պատգամավորների, այլև համայնքի ղեկավարների կողմից չի կարող եւ չպիտի ընկալվի որպես բիզնես գործունեություն։ Այսօր Հայաստանի գրեթե բոլոր համայնքների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պետական պաշտոնյայի գործունեության նպատակը առաջին հերթին եւ միայն պետք է լինի հարային հարստացման բազմապատկումը եւ ոչ թե անձնային եւ խմբային։ Եվ ես ուզում եմ կրկին մենք արձանագրենք, որ նոր Հայաստանում այդպիսի երևույթներ եւ այդպիսի երևույթների շարունակություններ չեն կարող լինել։ Քաղաքներում ու գյուղերում հաճախ պատահում է, որ համայնքների ղեկավարների այսպես կոչված օբյեկտներն ամենահաջողակներն են։ Հետո պարզվում է, որ այդ օբյեկտները խուսափում են հարկային պարտավորությունները կատարելուց, իր ելույթում նշում էր վարչապետը։ Գույքահարկից սկսած մինչև ՀԴՄ խփել չխփել։ Եվ այստեղ մենք ունենք շատ լուրջ խնդրեմ, եւ խնդրեմն այն է, որ երկար տարիներ աշխատած մեխանիզմները շատ դեպքերում շարունակում են գործել, եւ ցավոք սրտի դեր Հայաստանում կա մտայնությունը, որ հա եղավ, հասկացանք, եղավ փոփոխություններ, հիմա մենք երկու ամիս կանցնի կամ մի տարի էսա խորհրդանական ընտրություններն են, որով արինք էսա կմոռանան բոլորը, թե ինչի համար են հավաքվել, եւ ամեն ինչ կսկսվի նորից։ Նման հույս չունենակ, ամեն ինչ նորից չի սկսվելու, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Մենք շանս ենք տվել եւ շանս ենք տալիս շատերին եւ գուցե բոլորին։ Եվ ովքեր չեն օգտվի այդ շանսից, փոխվել փոխվող իրականությանը զուգընթաց, այդ մարդկանցով ուրեմն պետք է զբաղվեն իրավապահ մարմինները։ Ըստ վարչապետի հաջող է հնչում, որ Հայաստանում փող չկա, ինչքան կա, եկեք այդքան արդյունավետ օգտագործենք, հետո մտածենք ավելացնելու մասին, նշեց Նիկոլ Փաշինյանը։ Վաղն ազգային ժողովը կսկսի քննարկել Նիկոլ Փաշինյանի կառավարության հնգամյա ծրագիրը։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը դրա հրապարակումից հետո քննադատեց ծրագիրը, վերացական է, թվերն ու ցուցանիշները շատ չեն։ Այսօր իմ քայլը Դաշինքի պատգամավորները, որ նաև տնտեսական հանձնաժողովի անդամ են, անդրադարձել են այս քննադատություններին, շեշտելով կառավարության ծրագիրն իրատեսական է։ Համեմատում եք հաշվի առնելով, որ նախորդ կառավարությունների բոլոր ծրագրերը եղել են ձեր ուշադրության կենտրոնում, համեմատական վերլուծություն վստահաբար անցկացրել եք, կարող եք ասել, որ սա ամենաիրատեսական ծրագիրն է, չգիտեմ, կամ ամենահիմնավոր, եթե կուզեք թվերը քիչ են, ձեր վերլուծությունը ինչպիսին է համեմատությունը։ Ուրեմն, եթե ես հիմա ծրագիրը գնահատեմ նույն կերպ, ինչպես որ գնահատում էի 1 տարի առաջ կամ 2 տարի առաջ, ինչքան էլ ցանկանամ, դա իմ մոտ օբյեկտիվորեն չի ստացվելու, որովհետև ես անկախ ինձնից արդեն կողմնակալ կարծիք, կողմնակալ հայացքով եմ նայում դրան, ինձ թվում է ոչ շատ, էլ եմ ասում, ոչ հեղափոխական է, ոչ էլ շատ հեղափոխական է։ Իրատեսական ծրագիրը այդ ամբողջությամբ այդ ամեն ինչը հնարավոր է կատարել, այնպիսի բարձր ու անհավանական շեմեր չեն դրել, որ մենք դրանց չհասնենք։ Ինչո՞ւ է տարբերվում նախկիններին ներկայացրած ծրագրերից, այսպես ձևակերպեմ հարցը։ Մեծ հաշվով ոչ, այդպիսի ձևակերպումների առումով մեծ բաներով չի տարբերվում։ Պանթոնյան, մի հարց էր կապված կառուցվածքի։ Պանթոնյան, որոշակի, եթե կատարի այն ոչ հեղափոխական ծրագիրը, որ այսօր ներկայացված է, իրականում 1, 2, 3 տարի հետո որոշակի փոփոխություններ հանրությունը, հասարակությունը կարձանագրի իր կյանքում, թե ոչ։ Դուք արդեն տեսեք, ծրագիրը արդեն անուն դրեցիք, ոչ հեղափոխական ծրագիր։ Ինքը նորմալ տնտեսական հեղափոխության հայտարարված նպատակներին համահունչ ծրագիր է, ու չեմ կարծում, որ մենք այդ առումով որևէ խնդիր ունենանք, այսինքն ձեր հարցը մի հատ էլ որ խնդրեմ կրկնեք, ես ավելի մի կոնկրետ պատասխանեմ։ Եթե այդ ծրագիրը, որը ներկայացված է, արդեն իրականանա,
որոշակի կոնկրետ փոփոխություններ երբ կարող է զգալ իր վրա հանրությունը։ Արդեն այս տարվա վերջին որոշակի փոփոխություններ զգալու առումով կլինեն, ինչու՞ համար, որովհետև փորձը ցույց է տվել, որ նման խորը քաղաքական փոփոխություններից ու ինստիտուտների հետ կապված փոփոխությունից հետո մարդիկ այդ ամեն ինչի ազդեցությունը զգում են 1.5-ից 2 տարվա ընթացքում։ Մենք 1 տարին արդեն անցել ենք, այսինքն բավականին ժամանակ անցել է։ Մնացած մասը իհարկե հեղափոխությունից հետո անորոշության փուլեր, ընտրությունները նոր են կատարվել, բայց տարվա վերջին արդեն այդ քայլերի ազդեցությունը դրական իմաստով կարծում եմ հասարակության հիմքում դրված է նա, թե յուրաքանչյուր քաղաքացի իր համար ստեղծված պայմաններից որքանով կօգտվի։ Այսինքն հիմա մենք ինչ ենք անում, կոռուպցիա չկա, քաղաքացին չպետք է հանդիպի կոռուպցիոն որևէ խոչընդոտի, ասում չպետք է, հա, որոշակի օղակներում կարող լինի, կառավարության ամբողջ խնդիրն է լինում, որ այդ իսպար այդ գլխատվի այդ բիզնեսի առաջ չկան մոնոպոլիաներ, չպետք է լինեն մոնոպոլիաներ, որևէ մեկը չպետք է ունենա հովանավորչություն ու չունի, հիմա կարող եք դա արձանագրել, ճիշտ է, ոչ մի պաշտոնյա որոշում կայացնող չպետք է ունենա բիզնես, որպեսզի չկարողանա իր բիզնեսը առաջ տանել։ Եթե այդ պայմանները ստեղծվում են ու մարդը իրեն բազմոցից չի փոխում գնա աշխատելու ու ապահովելու իր բարեկեցությունը, մենք ստիպված պետք է լինենք նորից հույս դնել բանձի միջազգային գների վրա, տրանսֆերների ծավալների վրա եւ այլն։ Հույսը քաղաքացու վրա ենք դնում։ Հույսը չենք, դա դժվար ասել հույս, մի քիչ էլ տեղ ոնց որ թասիբի գցելու խնդիր պիտի լինի, մարդը եթե ուզում է լավ ապրի, պիտի գնա ավելի շատ աշխատի։ Եթե շատ բազմազանագետ ենք, կառավարությունը այս ծրագրով ազատ մրցակցային հնարավորություններ է ստեղծում, քաղաքացուն մնում է օգտվել դրանից եւ դրանով ապահովել։ Իհարկե, ու որքան է պայմանները լավը լինեն, մարդ պիտի ավելի ձգտի ավելի շատ օգտվել դրանից։ Այդտեղ կա հոգեբանական որոշակի խնդիր, որը որ հյուրանցումային շրջանը պահանջում, բայց հավատացնում եմ ձեզ, որ մարդու բնության մեջ կա ավելի լավ ապրելու ցանկություն, հա, ուղղակի այդ ավելի լավ ապրելու ցանկությունը իրացնելու, ցանկությունը կապիտալիզացնելու պայմաններ պետք է լինեն, ու այդ պայմանները ստեղծելը կառավարության հիմնական գործն է։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այցելել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, տեղի է ունեցել առանձնազրույց քննարկում, այդ մասին այսօր լրագրողներին հայտնել է Թաթոյանը, նշելով, որ տարբեր հարցեր են բարձրացվել, մասնավորապես ընտանիքի անդամների հետ Քոչարյանի հանդիպման արգելքը եւ համակարգչի բացակայությունը խցում։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով մեզ մոտ նախաձեռնված է քննարկման ընթացակարգում վարույթ, մենք կապի մեջ ենք փաստաբանների հետ, բնականաբար ես նշել եմ, այո, որ ես այցելել եմ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, տեղի ունեցել առանձնազրույց, քննարկումներ, քննարկումը շարունակվում է, տարբեր հարցեր են բարձրացված, օրինակ տեսակցությունների հետ կապված հարցը ընտանիքի անդամների հետ, մենք դրանով ակտիվ բնականաբար զբաղվել ենք, հարգելան կա, բայց մենք նաև նույնպես աշխատել ենք այդ ուղղությամբ, ես կարծում եմ մեր միջամտությունից հետո էլ, որ նաև որոշակի դժվարություններ եղան ընտանիքի հետ տեսակցելու։ Պարոն Թաթոյան, ինչ պայմաններում է պահվում Քոչարյանը։ Գոհեիք պայմաններին ծանոթացել եք։ Պայման, այո, խցում է պարոն Քոչարյանը, մենակ է պահվում խցում, մնացած հարցերը ինչ վերաբերում է օրինակ մեղադրանքի կամ առանձնացույցի այլ առանձնահատկություններին, կարծում եմ փաստաբաններն են դրանք հրապարակել, պայմանների հետ կապված, չգիտեմ, այդպես պարզապես Երևան կենտրոնում աշխատողներից բողոքներ չկան, որտեվ իսկապես աշխատողներից, չէ, պայմաններից, դե պայմաններից քրեակատարողական հիմնարկում Երևան կենտրոնի մենախցերը փոքր են, ասենք պայմաններով, բայց վերաբերմունքից ոչ։ Երկրորդ այդպեսի կալանավոր գիտեք Հայաստանում, որ ապրում են նույն պայմաններում, ինչ Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե, դա սովորական գրեթե պայմաններ են, փաստաբաններ ասել, ես առանձնահատուկ որևէ բան չեմ տեսել այդտեղ։ Այդպես։ Այսինքն այդ առումով չեմ կարող արձանագրել, որ դրանք հատուկ պայմաններ են։ Իրավունքների հետ կապված ինչ-որ դժգոհությունները ներկայացրել։ Նշեցի, օրինակ ընտանիքի հետ կապված արգելքը, չգիտեմ, եւ այլն, համակարգչի հետ կապված խնդիրը, որը նույնպես
չեմ անում, ինչ չեմ կարող ասել ինչ նպատակով է կոնկրետ, բայց մենք այդ հարցերը նույնպես բացացրել։ Բայց ասում եք, պարոն Թաթյան, որ սպորտով է զբաղվում, հնարավորություն ունի մարզվելու, այլ կալանավորներ արդյոք ունեն այդպիսի հնարավորություն։ Հա, դա ասենք այդպես չի, որ ունեն քրեակատարողական հիմնարկում, ասենք ստեղծում են պայմաններ, օրինակ զբոսանքի ժամանակ կամ խցում կարող ինչ որ հարմարություն լինել սպորտով զբաղվելու, այդպես։ Այդ ավելի երևի թե բացատրում է։ Ինքը շարքային կալանավոր է։ Ասենք ինչ նկատի ունեք շարքային կար։ Ինձ համար ազատությունից զրկված անձի իրավունքների պաշտպանությունը կարևոր է։ Այս դեպքում, քանի որ հանրային մեծ նշանակություն ունի եւ խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, ըստ այդմ մեզ համար նույնպես սա առաջնային ուշադրության հարցերից է։ Համակարգչով աշխատելու է, բացակայում է իսպար այնտեղ համակարգչը։ Այնտեղ օրենսդրական նաեւ խնդիրներ կան, սի կառավարության որոշմամբ արգել կա, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Քանի որ ասացիք, որ Քոչարյանը միայն պահման պայմաններից է դժգոհել, բայց նաև նա ըստ իր պաշտպանի իրեն համարում է քաղաքական բանտարկյալ, այս հարցով քննարկում ունեցել եք իր։ Չեմ ասում պայմաններից է դժգոհ, ես ասացի, որ պայմաններ, եկեք վերցնենք լայն առումով վերաբերմունքը, օբյեկտիվ պայմանները, քրեակատարական հիմնարկը եւ այլն։ Ինչ վերաբերում է քաղաքական մեղադրանքի քաղաքական լինել կամ չլինելուն, մարդու իրավունքների պաշտպանը օժտված չի այն իրավական լիազորություններով, որպեսզի կարողանա այդ հարցին գնահատական տալ։ Ամանորի գիշերը զոհված զինվորի մասին չհայտնելու վերաբերյալ սկանդալը շարունակվում է։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովհաննիսյանը արձագանքել էր միայն այն բանից հետո, երբ այդ մասին գրեց մամուլը։ Նա հայտարել էր, որ մահվան դեպքի մասին չհայտնելը դա դեռ կոչկել չէ։ Իրավապաշտպանները սակայն հայտարարում են ոչ թափանցիկ գործելավոճը անընդունելի է, ասում են, ինչ երաշխիք, որ բանակում էլի զոհեր չունենք, որոնց մասին տեղյակ չենք։ Քրեական գործ է հարուցված ինքնասպանության հասցնելու հոդվածով, հայտնում են քնչական կոմիտեից։ Սյունիքի մարզի զորամասերից մեկում պայմանագրային զինծառայող Էդուարդ Գրիգորյանի մահվան դեպքը Հայաստանի պաշտպանության նախարարությունը հանրությունից թաքցրել է, որ բանակում մահվան դեպքերը պակաս քանակով ցույց տա, համոզված է իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Ինչու են թաքցրել, կարծում եմ, մահվան դեպքերը նվազ ցույց տալու նպատակով, այս նախարարի օրոք, Դավիթ Տոնոյանի օրոք, ակնհայտ է ոչ թափանցիկ աշխատելու այդ միտումները, դրանք շատ են։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը միայն մամուլի հրապարակումներից հետո հաստատեց տեղեկությունը։ Միաժամանակ պնդում է, որ հանրության ավելի քան մեկ ամիս մահվան դեպքի մասին չհայտնելը դեռ չի նշանակում, թե կոչկել են այն։ Չհայտնելը դեռ կոչկել չի նշանակում, եթե կոչկելու միտում ունենայինք, միգուցե լուր ընդհանրապես չեն հայտնվի, կամ որ հայտնվելը չէին խոստովանի, կամ չգիտեմ ինչ որ մի նման բան։ Ազգային ժողովի իշխանական իմ Քայլը Դաշինքի խմբակցության պատգամավոր Քրիստինե Պողոսյանն էլ է տարակուսած պաշտպանության նախարարության գործելավոճից։ Ազատության հետ զրույցում ասաց, մամուլում դեպքի մասին կարդալուց հետո կապ է հաստատել նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկի հետ եւ կոշտ պատասխան ստացել։ Ես այսպես ցավոտ չէի արձագանքի, եթե չլիներ պաշտպանության 3-3-ը պաշտպանության նախարարության կողմից մեր բարձրաստիճան պաշտոնյա գործընկերոջ կոշտ արձագանքը, թույլ տվեք չնշեմ այն պաշտոնյայի անունը, որն արձագանքեց այդքան կոշտ, բայց դա իմ համար անընդունելի է։ Ինձ պատասխանեցին, որ պաշտպանության նախարարության բարի կամքի դրսևորման արդյունքում է միայն հայտնվում զոհվածների մասին կամ չի հայտնվում, դա իմ համար անընդունելի է, ու եթե օրենքում կա բաց, որը թույլ է տալիս, որ պաշտպանության նախարարությունը չհայտնի զոհվածների մասին, այդ բացը անպայման լրացվելու է։ Ըստ քնչական կոմիտեի մարտական դիրքում հրազենից վիրավորվելուց հետո նրան տեղափոխել են Մեղրի բժշկական կենտրոն, որտեղ էլ վաղ առավոտյան գրանցվել է նրա կենսաբանական մահը։ Ինքնասպանության հասցնելու հոդվածով հարուցված քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Մահվան պատճառների վերաբերյալ տարբեր վարկածներ կան։ Քրեական գործով մեղադրյալ չկա, հայտնում է քնչական կոմիտեն։ Ազգային ժողովի նախկին փոխնախագահ, արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանը որոշել է կասեցնել իր անդամակցությունը Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Այդ մասին Հովանիսյանը գրել է իր Facebook-յան էջում, հաջողություն մաղթելով իր կուսակցական գործընկերներին։ Հովանիսյանը տեղեկացրել է, որ անցած շաբաթ ստացել է փաստաբանական գործունեության արտոնագիր և կմիանա այն փաստաբանների հանրույթին, որոնց Հովանիսյանի իջ են ընկրկում պաշտպանել իրենց վստահորդներին անկախ հասարակական տրամադրություններից։ Արփինե Հովանիսյանը նաև հասարակական կազմակերպություն է հիմնադրել։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Այսօր Թեհրանի կենտրոնում տասնյակ հազարավոր մարդիկ են հավաքվել նշելու իսլամական հեղափոխության 40-ամյակը։ 40 տարի առաջ տապալվեց շահի իշխանությունը, իշխանության եկավ Շիա Մահմեդական առաջնորդ Այաթոլլա Խոմեյնին։ Նա դրսից եկավ հայրենիք և դարձավ Իրանի առաջնորդը։ Իրանում արդեն 40 տարի իսլամական կարգ է հաստատված։ Այսօրվա տոնի կապակցությամբ հայտարարվել է, որ 50,000 կալանավորներ ազատ կարձակվեն կամ կկրճատվի նրանց պատժաչափը։ Պաշտոնական տվյալներով Իրանում 250,000 մարդ կա բանտերում։ Իսլամական հեղափոխության տարեդարձը Իրանը նշում է ԱՄՆ-ի և Արևմուտքի ծանր պատժամիջոցների տակ տնտեսական վատ իրավիճակում և մեծ սղաճով։ Այսօրվա բազմահազարանոց հանրահավաքում ելույթ է ունեցել Իրանի նախագահ Հասան Ռոհանին։ Բիսմիլլահիր ռահմանիր ռահիմ։ 205 Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Պատրիկ Շանահանը նախապես չհայտարարված այցով այսօր ժամանել է Աֆղանստան։ Իրեն ուղեկցող լրագրողների փոքրաթիվ խմբին նա ասել է, թե կարևոր է, որպեսզի Աֆղանստանի կառավարությունը ներգրավի բանակցություններին վերջ տալու համար 17 տարի շարունակվող պատերազմը։ Կարևոր է, որ Աֆղանստանի կառավարությունը մասնակցի Աֆղանստանին վերաբերող քննարկումներին։ Աֆղանստանի ապագան աֆղանցիները պետք է որոշեն։ Դա ԱՄՆ-ի հարցը չէ, այլ Աֆղանստանի։ ԱՄՆ-ն նշանակալից միջոցներ է ներդնում անվտանգություն ապահովելու համար, բայց աֆղանցիները պետք է որոշեն իրենց ապագան, ասել է Պատրիկ Շանահանը։ Աֆղանստանում ամերիկյան 14,000-անոց զորք է տեղակայված։ Շանահանն ասել է, թե զորքի քանակը կրճատելու որևէ հրահանգ չի ստացել։ Սա նրա առաջին այցն է Աֆղանստան որպես Պենտագոնի ղեկավարի պաշտոնակատար։ Նա հանդիպելու է Աֆղանստանի նախագահ Աշրաֆ Ղանիի և ամերիկյան զորախմբի հրամանատարների հետ։ Աֆղանստանում կառավարությունը արդեն 17 տարի պայքարում է Թալիբան շարժման դեմ։ Պաշտոնական Քաբուլը Թալիբան զինյալների հետ բանակցություններին չէր մասնակցում։ Անցած կիրակի Աֆղանստանի նախագահ ասել է, թե համաձայն է, որ Թալիբան շարժումը գրասենյակ ունենա Քաբուլում, բայց առաջարկը մերժվել է կառավարության հետ բանակցությունները չընդունող խմբերի կողմից։ Սիրիայի արևելքում քրդամեջ ժողովրդավարական ուժերը հարձակում են սկսել Իսլամական պետության վերջին հենակետերի վրա։ Դրանք ընկած են Եփրատ գետից արևելք։ Դերելզոր նահանգի Բագուզ բնակավայրի խաղաղ բնակիչները փորձում են հնարավորինս արագ դուրս գալ այդտեղից։ Սիրիայի ժողովրդավարական ուժերի ջոկատների մարտիկներից մեկը Այման Ալ-Ասաֆը ասում է. Մենք պաշարել ենք Բագուզը, բայց չենք կարող առաջ շարժվել, սպասում ենք, որ կանայք եւ երեխաները հեռանան։ Երբ նրանք դուրս գան, մենք կվերսկսենք հարձակումը։ Առայժմ դադարեցրել ենք կրակը, որպեսզի չվնասենք մարդկանց։ Իսլամական պետության դեմ պայքարում Միացյալ Նահանգները աջակցում է Սիրիայի քրդամեջ ժողովրդավարական ուժերին։ Կիրակի օրը Լոս Անջելեսում անցկացվել է Գրեմի մրցանակաբաշխությունը։ Սա երաժշտական աշխարհի ամենահեղինակավոր մրցանակաբաշխություններից մեկն է, եթե չասենք ամենահեղինակավորը։ Հանդիսության ժամանակ ելույթ են ունեցել հայտնի աստղեր, այդ թվում Լեդի Գագան, Ջենիֆեր Լոպեսը, Դայանա Ռոսը։ Տարվա լավագույն երգ է ճանաչվել ամերիկացի երգիչ երգահան Դոնալդ Գլովերի «Սա ամերիկան է» երգը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերի համար, թարմ նորություններով կհանդիպենք 18:00-ին, մինչ այդ ժամանակ։